2018 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ է մտել հարկային նոր օրենսգիրքը։ Այլևս չկան որոշ դույժերի տեսակներ եւ հստակեցվել են հարկվող օբյեկտներին ներկայացվող պահանջները։ Օրինակ, նախկինում քրոնոմետրաժ չափագրումների դեպքում ստուգողը կարող էր պահանջել նաեւ այնպիսի փաստաթղթեր, որոնք կապ չունեն տվյալ ստուգման հետ։ Հիմա, երբ որ հարկվճարողի մոտ ստուգումը մտնում չափագրման, ստուգողը պետք է ներկայացնի ցանկը փաստաթղթերի եւ այդ ցանկից իրավունք չունի շեղվելու այլ փաստաթուղթ ուզելու։ Գործող հարկային օրենսգրքում չկան հաշվետվությունը սխալ կազմելու եւ հարկային վնասը ավել ցույց տալու համար սահմանված ստուգանքներ, ինչը կար նախկինում։ Դուժերն էի ցրել գումարը, 0.15%-ը դարձրել են 0.075% օրական հաշվարկող դուժերը։ Վահագն Համբարձումյանը նշում է, որ ներկայացված բարեփոխումները դրական ազդեցություն կունենան նաեւ փոքր եւ միջին բիզնեսի վրա։ Պատկերացնենք, եթե ստուգանքները չի վճարել, դրոշմանիշների համար գումար չի վճարելու։ Ճիշտ է, հետագայում հաշվանցման կա հնարավորություն, բայց այդ պահին փող ինքը պետք է շուտ հայթայթի 1, երկրորդը դրա համար պետք է հաշվառում տանի, երկու որ փոքր միջին բիզնես համար ինքը իրականում խնդիր է։ Վահագն Համբարձումյանի խոսքով նոր հարկային օրենսգիրքը կնվազեցնի նաև կոռուպցիոն ռիսկը։ Մեծ ստուգման ժամանակ ստուգողը իրավունք ունի ստուգող ժամանակաշրջանի համար ճշտում ներկայացնել, սա արդեն իմ կարծիքով կոռուպցիոն ռիսկի նվազեցում է, որովհետև երբ որ ստուգման ժամանակ հայտնաբերվում է 1 մենք տարբեր մեծ գումար, մենք էլ արդեն ստուգողը արդեն կարում է այդ գումարը փոքրացնի։ Ինչ է նշանակում սա, որ արդեն փոխհամաձայնության հավանականությունը որոշակի իջավ։